Հունվարի 20-ից 23-ը Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում տեղի ունեցել դիասպորտի համար ռուսական մրցաշար, որին մասնակցել են 20 մարզիկ տարբեր երկրներից, այդ թվում Հայաստանից։ Հայաստանը ներկայացնող 15-ամյա Մարիա Ալեքսանյանը հաղթահարելով 90 սանտիմետր բարձրության բարքելքը զբաղեցրել է 3-րդ տեղը։ Իսկ 100 սանտիմետր բարձրության արգելքը հաղթահարելով նվաճել է մրցաշարի արծաթե մեդալը։ Մարիա Ալեքսանյանը ձիասպորտով զբաղվում է 9 տարեկան հասակից։ Մարիա Ալեքսանյանը մարզվում է ձիասպորտի միջազգային կարգի սպորտի վարպետ աշխարհի չեմպիոն Շերբակովա Անաստասիայի մոտ։